Իրար հետ 22 տարի նույն նավի մեջ էինք։ Շատ ցավալի էր ինձ համար իր կորուստը, Վարդուհի Վարդանյանի կորուստը։ Իրենք մարդիկ էին, որոնք իրեն ճոճապատը լույսով էին լցնում։ Bravo.am-ի հետ զրույցում Հայկոյի մասին խոսելիս նշել է Արսեն Գրիգորյանը։ Նա մասնավորապես ասել է. Հայկոյի հետ ունեցած պատմությունները շատ են, եւ դեռ այն տարիքից, երբ ազատ տղաներ էին ու մեր շուրջը շատ աղջիկներ էին պտտվում։ Իրար հետ ստեղծագործական շատ փուլեր են անցել։ Ես նրա համար հեղինակել եմ «Քեզ չեմ մոռանա» երգը, իմ միակ երգն է, որ իր համար եմ գրել։ Հայկոն շատ հետաքրքիր բնավորություն ուներ, երբ որևէ բան շատ էր ազդում իր վրա, ջղայնանում էր, բայց չէր ուզում ընդհարում լինել։ Խոսքին հետաքրքիր մոտեցում էր տալիս։ Մի անգամ խոսքի մեջ իրեն «Արա» էին ասել, չէր կարող ուրիշ ձև պատասխանել։ Իրեն հատուկ ժպիտով ասել էր. «Արան դու ես, ախպերս»։ Համ զրուցակիցն էր հասկացել, որ պետք է զգաստանա, համ էլ ինքն էր թեթևացել, պատմել է Արսեն Գրիգորյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։